Giovanni Boccaccio, Decameron. Իններորդ օր. Ավարտված է Դեկամերոնի 8-րդ օրը և սկսվում է 9-րդը, որի ընթացքում Եմիլիայի նախագահությամբ յուրաքանչյուրը պատմում է, ինչ որ ցանկանում է և ինչ որ իրեն ավելի է դուր գալիս. Արշալույսը, որի ճաճանչումից գիշերը փախուստ է տալիս, արդեն 8-րդ երկնքի լուրթը դարձել էր կապույտ, և մարգագետիններում ծաղիկները սկսել էին գլխիկները վեր բարձրացնել, երբ Էմիլիան վեր կենալով պատվիրեց կանչել իր ընկերուհիներին ու երիտասարդներին. Երբ նրանք եկան, հետևելով դանդաղ ընթացող թագուհուն, դիմեցին դեպի պալատամերձ պուրակը. Մտնելով պուրակն այդ, նրանք այնտեղ տեսան այծյամներ, եղնիկներ և այլ կենդանիներ, որոնք շարունակվող մահտարաժամի պատճառով, որսորդներից գրեթե անվտանգ, ընտանի կենդանիների պես առանց վախենալու, սպասում էին նրանց մոտենալու։ Նրանք մոտենալով մերթայս, մերթայն կենդանուն, որպես թե ցանկանալով հետևներից հասնել, ստիպեցին վազել ու թրջկոտել, և այդպես զվարճացան մի որոշ ժամանակ։ Երբ արևը բարձրացավ, բոլորը գտան, որ ժամ է վերադառնալու։ Նրանք իրենց գլուխները պսակել էին կաղնու տերևներով և ձեռքները լի էին բուրավետ խոտերով ու ծաղիկներով։ Հանդիպողը չէր ասի ոչ այլ ինչ, քան միայն այն, որ մահը նրանց չի կարողանա հաղթել, կամ կսպանի ուրախ տրամադրության մեջ։ Այդպես, առաջանալով քայլ առ քայլ, երկելով, զրուցելով ու կատակելով, հասան պալատ, ուր տեսան, որ ամեն ինչ հարդարված է, ինչպես հարկն է, իսկ իրենց ծառաներն ուրախ են ու խնդուն։ Այստեղ փոքրինչ հանգստանալով, սեղան նստեցին այն բանից հետո, երբ երիտասարդներն ու դամաները երգեցին 6 փոքրիկ, մեկը մյուսից աշխույժ երգեր։ Երբ երգեցին պրծան և նրանց ջուր մատուցվեց ձեռքները լվանալու համար, արքունապետը թագուհու բարեհայեցողությամբ բոլորին սեղան նստեցրեց, հայտնվեցին ուտելիքները, և նրանք ուրախ ճաշեցին։ Սեղանից վեր կենալուց հետո նրանք անձնատուր եղան պարին ու երաժշտությանը, իսկ այնուհետև թագուհու հրամանով, ով ցանկանում էր, գնաց քնելու։ Բայց երբ սահմանված ժամը հասավ, բոլորը զրույցի համար հավաքվեցին սովորական տեղում։ Նայելով Ֆիլոմենային, թագուհին նրան ասաց, որ ծայր տա օրվա պատմություններին, և Ֆիլոմենան ժպտալով այսպես սկսեց իր խոսքը.